Դեկտեմբերի 22-ս 19-ը թիվ մենք հրաբարակի վերայի լեննական հյուրանոցը, գիտեք չէ, հետո հետևն ենք Նորա Պումայրի ռեստորանը։ Այս հատված են է։ Ժողովուրդ օրինակի համար այս տունը, այս էլեմենտին նայեք, տանվերայի այս էլեմենտը կտեսնիք, այդիկ ինչ-որ ինչ է չերրիգ է, ինչ է, որ կա երևի ջուրը մեջից թափի, շինքի շատ հետաքրքիր էլեմենտ է, հետաքրքիր շենք։ Այս շենքը միշտ նկարել են Կենքոմից, Ճակատի կոմից, այսիք շենքի հետևի մասն է, էլե։ Ստեղաները երկրաշարից առաջ ինչքան հիշեմ ստեղ էր, մեծ բերաշկի կուտային, ստեղաները ու տեղեր չեմ իշե, այս մասն էր, սա բերաշկին էր աստոպեգեր, սի 20 էր, այս լավ թոտոր բերաշկ է, ստեղ էր հավաքրգը ժողովուրդը մտնելու հրաբարակ, պառատնելու ավտը, երդ այն ստեղից բերաշկի կարնային, սիք չերազի փողոսն է, այստեղ շատ նկարած ունինք, շատ անգամ է, նայեք ինչ է, կչ ման գրագ է դեկրած, ուգրիցի նախոծեցը պոտ ժիլովը տոմը, դիկերեն պոտ ժիլիմ տոմը, բայց վսյոտըքի մնացել է, էլի։ Վահան չերազի փողոց։ Այ ժողովուրդ ջան, կուզեի հատուկ այս մարդուն նկարեի, այս հուշը համալիրը եղել է, միշտ էլ եղել է, իշկան հիշենգը, այդ ես հարցանը հանեք-հանեքում հարցանն է, շատ հետաքրքիր է, Վահան չերաս, հասարակական քաղաքական գործիչ, ռահվիրա, զբաղվել է հայոց ցեղասպանությունից մազապուրս որբերի հավաքակրմամբ և խնամակալությամբ, հիմնել սկաուտական և մարզական խմբեր Գյումրիում։ ՀՄՄ-ի հիմնադրման 100-ամյակի արթիվ մեկենասությամբ ՀՄՄ Կանադայի շրջանի 23 հուլիս 2018 թվական։ Այս մարդը Վահան չերազն է, իրա արձանները 18 թվին է, ստեղ ինչ է, Վահան չերազ, կարը, Վահան չերազ, դիա, ստեղ կերած է, նաքի ինչ է կերած կոտուվերին, բարձրացիր, բարձրացուր, բարձրացիր ու բարձրացրվելի, հելը կոտի վերեն նա ինչ է կերած, հետաքրքիր էլի բարձրացիր ու բարձրացրու։ Հան ես սկաուտերի խոսքը չէ բարձրացրու։ Հան այլ սկաուտ է էլի բես գավ է վզիսի կաղաց։ Հան սկաուտ ագաշանում ասիսի։
Տարանը հանել են, արդեն բերձին չին արժանացին։ Հա, արդակինը բերձը արա։ Ինչ-թեն բերձը կուզորն են չեն քանդալի։ Թե՞ չէ։ Դե, դե բդի քանդակվի ուզոր տես կա տեղի, տես կիսա դերած տեղ կա, մեջը կիսա բռած, բայց սա թե հիմնականը։ Ես եկեցին սովետի վախտեր, հիշես կերեին, կենեին, կենեին։ Ռեմոնտով է բերձը վրա։ Նաշը ռեմոնտը բերձով քանդվավ, հիմի էլի։ Սարկին արդակինի վրոդիբի կենեն, կենեն։ Բաս մեջը չհասցրեցին է նորմալ։ Բաներած արդեն է նկարներն հանած։ Նկարներ, բաներ, հա, կարտը մեր գած սրբապատկերն, պատերին նկարած սրբապատկերներ, բաներ կան էլի։ Ես բան, այն թայինը, չէ՞ դերի կարագին, պատերը դերը նկարած։ Հա, այն կոմն է, այնտեղ է, հա։ Այդ տանը։ Նկարած կա, բայց քելը երթանք նկարենք։ Փամփուշների տեղերն են էլի։ Ես եկեցին լրիվ թազա սարկած է, շատ հին քարեր կան, որ իր քարերը իր տեղն են դերը, որ նոր կա, հա, իր տեղերն են դրած։ Անես վիճակն է երկրաշարժից հետո եղել։ Ինչ կուզես։ Ես ունիմ նկարած, ասենք այս վիճակից հետո ինչ է կամած-կամած, որ ռոլիկների մեջ կնայես, կամած-կամած սարկած, անես սոնք են։ Դե, այս սոնք են էլի, այս պատրոնների տեղերն որ դեռնել է ծած է էլի, ինչ որ տեղ։ Այլենի, կնդակը հարություն, սեպատին դեմտվեմ, արդկանց կրագել են ես էլ տեղ, համպուշների տեղերը, ժողովուրդյան, պատնել եմ ես մասին, բայց մի ադեմ էլի նգարենք, որ ես պատի մոտ 30-ական թվականներին տեղ, կնդակների տեղերը, 30-ական թվականներին, կնդակը հարություններ են եղել էլի, ես եմ հագապետական են ժամանակվա մաշտաբի մարդկանց են։ Կլոր-կլոր անցկերը։ Սկի ճուղայի խաշխարերի կոպյաներն են։ Հայդ նսալի չեն ուղարի խաշխարերի։ Որոր կատալոգների մեջ մնացել է էլի։ Բոլոս մուկը չարսան տեսել ես չէ։ Սուկանալ է, հատ նգրանին ես պայտել։ Հեշ կերեմատ է ծամեր է։ Հել նա եք, հել արևին նա եք, ժողովորդ։ Արևոտ լավ եղանակ։ Ես երենին իշխոր տարակցերած են, իշխոր սովետի վաղտ են։ Մեխանամատ չէ, իրանց հավեսին ինչ ուզենան կաճ են, ժողովրդի խորհրդանիշն էլի, մենք բաց թողած, այր վերո, հոյ ինչ ուզենան է։ Այն ծարը նա երեն մինք, հոգնած տավիլ է։ Քեշմատ չի խնամետ էլ, միամ կյադրենք, բան, պասոնի վերենք, մեր եղեմիներն են, մենոքսի մենք ենք մեր սարերը, մենք ենք մեր եղեմիները։ Շաբաթ մեդան արդ տարեց են, ինկյադար չկա։ Ունը հելը հեջ, ու կաշ թեվի ժա, եղանակ է, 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 կաշ թեվի ժա, դեպի են կոմ է թեպված, դեպի ծախ է, չտե այդ պելելը չէ պողվել է, տարի նգարած ունիմ ես նգարած, տոնածարը պող, կարտեն արմատիս կդրատ, ճարտար, այդ ավետիսյանների ընտանիքն էր, այդ տարին էր, կախրազի, տոնածարը ընգավ, մեկ հանի մոր չանցավ, այդ մոմենտա եղավ, այն ժողը ուրջան եսօր, նախատոնական տրամադրություն, դիա, դաժը տեսնիք, սեզ տաղավարներ է, տարածը երի, առեղ տուրեն են ինչ են են, այս տարի, արլեցով,
Են տեզեն ով է։ Որ մեկը։ Ում եմ նա գալիս։ Դա քեքի, ո՞նն է գրած նո՞վ։ Երկուշաներով իրեն։ Այդ մարդը շրված նո՞վ է։ Ռևոն տալիշ։ Ռևոն ծիջի, ծիջան, ծիջան հակոտում։ Եթե դիք թե գրած եք եկել։ Գերում ու վել ախտը։ Եթե նայ փսախ բաները։ Անունն ինչ է։ Անունները վարից փոխվել են։ Վերին տարի կալիով կպցրել են, ըը բարձր որ դու փոխվի։ Սուրբ է, ո՞վ։ տարբերակ են գրել, դեմը շենք են սարքել։ Ընդ շենք։ Հա, բայց չկար։ Դա գնել բաներ։ Տնտեսական խանութ էր։ Դրա չենք էլ կապա չենք չէ, հա։ Չէ, հենց դեմը, այդ դեմն որ կա, այդ յոլկեկի, յոլկեկի ու այդ եգեղեցու դեմը շենք էր, հա, այս երկար շենք էր։ Հələ քել են բանը նայենք, այս շենքի հետևնոր կսեմ ուշ կսե բանը, որ հավաքվեն գը, բազել է հավաքած է։ Հա, ինք հարուր տարա, մեն իշկան է մեր բազելը կնեսկը, ու տենենքը ու դի նգար հավաքվի էլ, իկսի արդեն համայրը հավաքվել է, թե հավաքվել է, արմնեն էլ է, ես իմ տեղս էլ տիր։ Հասկցար, մանը բանը մեզ ներտանք տեսենք, կսե շենքի հետևն է։ Մեկը ես յոցուկ հիմնական իկոնայս եմ գրել, հիմնական իկոնայս չէ յոցուկ եմ գրել։ Շենքեր չեմ վիականես եկ եմ սոգի պուտկեն եմ վիականես, ես սուպ պծան է։ Սոգի պուտկեն է, համը։ Արնսասոր է դեմ է, նչվիտեմ, մեկել էրտնով նայեն։ Իշկանք իրեմ կարող է սխալվին վեր։ Այս որ դեղ է, հելը կետը հարցնենք էր եմ ժողովորդում, գիտեն այը։ Հարս ձեզ, են պազել նոր կհավակեն դի գուր դեղ է որ։ Ինչ է։ Պազել նոր կհավակեն դի գուր դեղ է որ։ Ինչ է։ Հա, բարձր։ Տարել են պազել է ժողովուրդ չէ։ Քսես նոր վերա է նկարած։ Հա, նայ։ Ես էլ անպայման մտի կերած է ունիվերեն էլ, սենք տարբերակ չէ։ Չխտիերն ուշկել է։ Հեն կիրովա վեր էր։ Այս շենքը ով է նախագծել։ Կարավարության շենքը չէ։ Կարավարության բան առաջի
բանն է նախագծել անմիջապես մեր Հայաստանի Հանրապետության առաջի վարչապետով եղել։ Բանը քաջազում են։ Այդօր նախագծած չենք։ Ինքն է նախագծել։ Բայց դիտերը չեն էս կառավարության շենքը չէ՞, դա ինչ է դա կառավարության շենք։ Չէ՞, չէ՞ կառավարության շենք առաջին։ Պատմի՞ք։ Չէ, կառավարության շենքը չի եղել երևի, բայց այդ ճարտարապետը։ Հա, բա։ Հայաստանը ապրել է արձակագիր Ռուբեն Հովսեփյանը։ Այստեղ մտեղ եմ դիկարած եղնի ինչ կան գիտեմ։ Գրած է։ Այս դեմ առաջին դա հա չէ։ Այստեղ բնագելի շինք։ Քաջազնունի, նայ։ Ճարտարապետ դիա։ Բնագելի շինք, ճարտարապետ քաջազնունի։ Այս շինքը։ Այն։ Բնագելի շինք 2630 ճարտարապետ առաջին վարչապետ Հովանես Քաջազնունի պահպանվում է պետական կողմից։ Լոտկա շինք է, էլի։ Բացի ես քաղաքական շինք էլ է։ Հա, ես չիրո քաղաքիմել է սարքը։ Հովանավոր Իվան Արթալճյան Արթալճյան Լենինականի պատմության մշակույթային ժառանգություն Իրագիտեմի առաջնահարտարան Վարպետաս Քելե Չես կան ես ստերիս կբենի չի արա ջերեսի Չէ, ի՞նչ էս դեմ մտը։ Այստեղ էլ այս բոլտը, այս բորտը տեսնես, կես բարձուրը։ Այդտից է դեր շենք։ Այդ կանեմ նեղ ճամպա է, շենք այդ կոն էր։ Այդ կանեմ նեղ ճամպա է, շենքի հետևից։ Բայց սիպտակ բամ էր սակա, չի շինությունում կա, դու մեջ կմտես, դու նոր գշենք մտնես։ Դե դուրն է, ես կոմի դեռնից կմտնենք, այսինքն ես կողմը դուրն կար, այդ կուսած փոքր մատորի պես դուրնը։ Մենք միայն կոմից ճակատից, իսկ դիտես աչի կոմի վրայից։ Ան խոսքի շենքը այս վիճակին էր, այս վիճակին է եւ երեւի մյուս նկարահանումներից ավելի վատ վիճակի կերնի։ Բայց դե անպայման մեկը կգտնվի օր կա։ Երցնե նկարենք։ Ճակատային մասը էլի, ինչ ձևով է տարինը շարունակ այսպես վիճակ է։ Ան այս շենքը դյա Սարկին հանին վերև սիրուն շենք եղավ։ Ինչ է։ Արցանոկանաց թքերն է փողոց է ինչ-որ քոշի։ Սին լավ դա թե դիեր։ Քայքայված է, լրիվ քայքայվել են շենքերը։ Դե բայց ռեստավրացիա է նսվի։ Ռեստավրացիա լենասվի։ Չնայած ասեմ քեզ, այս վիճակով իր ասենք պատմական ավելի արժեք կներկայացնի, չէ՞։ Հաստե։ Նայ չերիկները ուտից է հանած, պատերի միջից է հանած։ Մինա Սավետիսյան Դե նկարել եմ, շենքի մեջն եմ նկարել, բայց արեք մի հատ նկարենք մարտես։ Հնարավորության սահմանների մեջ։ Այս շենքի մեջ է այս վիճակն է։ Ժողովուրդ ջան։ Գերատը Գյումրեցիները այս շենքը անվանում են Բարի Լուսի շենք։ Շենքի պատուհանների միջև բարի պատերին քանդակված են ծվաձև մեդալիոններ, որոնք նման են առաջներում գոյություն ունեցող լվացարանների հայելիների, իսկ հայելու ներքերում
ասես սրբիճը կախված։ Արդյոք շատ է դա, տարածված բան, ես ինչի՞ եմ ասում։ Բայլուսի շենքը, շենքի պատուհանների միջև որան է։ Այն կողմից է երևի հելակել է։ Այդ նշանը շատ է, չէ՞, ես իշխոր սրբիճ կախած, ու շենքի վրա է դրված։ Բայլուսի շենք։ Ինչ իրազդուն է։ Տուն թանգարան, Շիրազ այդտեղ չի ապրել։ Որոշե տուն թանգարանը ստեղ են, դա Շիրազի մայրիկ ուրիշ եղել։ Բայց դա էլ է, ավելի դաս է դա Շահումյան։ Չէ, Շահումյանը էս փողոցն է։ Տուն փողոցը։ Հա, միստեր է գա, ոստի Շահումյանը։ Դա Շիրազը։ Շիրազը։ Բառնին դիակ։ Հան է, բայլուսին բաները սին։ Հա, դուք էլ հա։ Հա, այլ հարկի շատ չենքի վրա կայ նշան։ Դավաց։ Հա, դիակ է գա։ Նորոշ ջան, ասոնց համար այս մեդալիոնների անունը բարելսի շեն։ Ախպերների տունն էր։ Քսեսնի դա ռեստորանն է դիգ, դա ռեստորանն է։ Ինչ ախպերների տունն է։ Ղամպերյան։ Ղամպերյան։ Քսեսնի դա ախպերը բան, եթե ամենա սիգան մարտներ է սա, որտեղ է գրած։ Առաջներ։ Մեշտանք մի адам բանն ենք էլի։ Ֆիքսենք։ Չիսե մեր վարչապետը արձանագրենք մի адам։ Ինչ է։ Լենինական։ Լենինական 1997 թվական, թե 27։ 1927 թվական։ Լենինական 6։ Դրանը քելեք երբ տեսնք էլի շփոթություն կա այս շենքից։ Այստեղ են ապրել Տրամփյան։ Տրամփյան եղբայրները ավակ եղբայրը քաղաքում ժելատի համբավ ուներ, իսկ կրտսերը քաղաքի հայտնի լավելասներից էր։ Դալադնա։ Լավելաս։ Գումրու ռեստորանը ստեղ։ 60 թվականներին շինության մառանը դարձավ ռեստորան, իսկ նրա սենյակները տրվեցին բնակիչներին որպես բնակարան։ Գումրու Գյումրի բնակելիները կառուցվում են մի քանի նախագծով՝ ներառյալ միաթև, երկթև եւ հանգյունային կամ լ տարի ձևն ունեցող որոշ կառույցներ ունեցին կենտրոնական պատով այնպիսի սենյակներով նախագծեր, որոնք մեկը մյուսի միջից էին պատվում, իսկ վերջին սենյակներն էլ տանում էին դեպի պարտես։ Մնացին նկարներն հա՞ ունենալ ասում են։ Տրամփյան եղբայրների տունը, դու այն ժամանակում մարդիկ որ գետնափոր տեղեր են ապրել։ Իսկ քեզ էլ պատվալ է քեզ ռեստորան ընդ։ Ուրի Գյումրի ռեստորանը դի՞ չէ։ Վարը ներսից է, հա։ Հա, հա, դա էլ է շենքի էլ է։ Ժողովուրդ ջան, դա հետաքրքիր պետական պատմություն։ 20-րդ դարի 30-ական թվականներին այս շինությունը որպես բանտ ծառայեց պետական անվտանգության կոմիտեի համար։ Ահա։ Ինչս է եղել այս շենքը։ Բարելուսի փողոցի, Բարելուսի շենքը։ Տակ։ Հա, այդ ծախի վրա էստի, ես կամարիսն էս կմտնես։ Ծախի վրա է դել եմ նկարը, ունիմ նկարած։ Մի փագի քանդած։ Սովսեմ ողբեր գական վիճակ եա պստեղ։ Բացի շենքի մեջ բերի ղացած է նշը։ Ինչ որ եղնի, ստեղ պետք է եղնի, հա։ Բացի շենքի նագուն են տեղը նստանում, ես տալու եմ։ Էս դա ծախի վրա, ծախի վրա։ Դե հա, երևի ստեղ ապասնի արդեն, դա տես քանդված է։ Փակելեն որ դա։ Փակես կա բաներ արդեն, բարյացի եւ արցան բաբուկի սիլ կլենական դիսին դիպի փար հապս կլավեն։ Ես ունիմ նկարած, այստեղ էս ծախի վրա է, մտնես կսախսեմ քանդված էր, բայց դա համա հեմերս էս սիրուն չեն դու պատկա։ Կարող են փողոցը վերնին վերև։ Այն փողոցները սախ կան։ Նկարած քել է, արդեն փողոցով շարունակենք վեր։ Ճանապարհը։ Շիրազի տուն թանգարանը պատկերացնես, չէ՞, Շիրազը ապրել է
հոլիկ, հյուղակ մարդը տուն է չէ ունեցե, որ պանոց է մետեց է։ Նրանավոր դոտման, ասես կաբրիստում չի։ Դոստ տունը տավելեն է, դոս է լ Հոքր իրեք սենյագանասի մեջ կսե կաբրիր, պադերին էլ ոչ աբոյ կար, ոչ պան կար։ Պես էլ իսենք ազգին կենտանի հերոսներ պետ չեն։ Սարյանի թանգանել ես կող մերիչ մերացին։ Հա։ Սարունզիգինը, Սարունզիգին ուստեղ։ Սարունզիգին է դիկ է, դու գլավոյի չէ, կիչ եմ վերևոտ։ Սի գե Իսահակյանին։ Իսահակյանը, դենակալ։ Հա։ Իսահակյանին էլ ես է։ Նարդորի դիկ Իսահակյանը վարբետ է, դարամար վարբետ է։ Այդը վանով Սարյան Չէ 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 գայդին տուն է չէ ուսինց կնով Դաժը հեմիկվա պայմաններում Անժողով ուրճան 21 Հնագան է, գույն է արդեն պճած է, սերեբրիստի ես կաշեի սերի սերեբրիստի, այդ իրա որգինալ է, երևի սերին էլ է, մնացել է հին, ենց ես իտում, վոլգա, Հաբիշ կեն է։ Չէ, որպես թանգա ապտեղ։ Հա։ Դի ասիկ է, վրունզտուն է ասիկ է։ Ոյ։ Այսիկ ծախի բալ այն է։ Այսիկ։ Վրունզին է։ Դո չի ատտունը տավել են սիկել սեն են թող թանգարան էղնի։ Վերունսի ստեղ իչ պտավրի, վերունսի կա ապրել է կայերան։ Ան, ես էլ մեհեր մեկ գրջանի տուն թանգարան է։ Ուստավին, ասի ուստավին պորուսին։ Այլ հերունսին պորուսին։ Սեք վերունսին է, են վարի, են ուգլավ, են խաշմերուկի շենքն է, Այնի կեղացոն ժամն է։ Այսը ժամը կեղպետ չէ է։ Ստե դի պստիկն էր է, պստի պտատուն է, առանց կեղպետ։ Այստա։ Կեղացոն ժամն է, դիկա, պսի գուրիշ է, մի հատ մեզ տեղ եգեղեցի կա։ Այդին եգեղեցի, չէ, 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 մեզ թավո Բաժարնու շենքն է դա ենտեղ։ Բաժարնու շենքն է։ Մալա դեն էլ կեղացն ժամ։ Դե դիգա կեղացն ժամ։ Ինքը դես էլ։ Այդին չի ժամ, ես գիտեմ, ստեղ մի հատ եմ ժամ կա, առանց կամպետ բանկ սենի կեղացն ժամ է դիգա։ Չէ, չէ, դիգա, առանց կամպետ է դիգա։ Հետ է կեղացն ժամ է։ Դաշնակների շենքը, Սլավուտքանցիկ է, թե չէ։ Սլավուտք են ուսուկի ինձ իկ ծորի մայլ են է։ Ձորի մայլ ակ էլ ինկ էլ իսպեսաց։ Սլավուտք են գիտես որն է։ Սլավուտք են գիմնազի շենքը։ Չէ չէ գիմնազի շենքը մեկ է բաններ կա է։ Վայն կոմատը բանը դիկ է Սլավուտք են։ Բանդը, բանդը։ Հա։ Քանի մայլ է, գիտես, էլ ինական է։
Հերի գետ եսը դեմը կարտացիս է չիլիկա թուրքի մայլանց է թուրքեն են ապրել, պորոշի մայլին ծիկաններ է, Սլավոտկի ռուսներ են ապրել, մեկի մայլ անը չիտեմ միշկի է, որ կաթոլիկներ են ապրել։ Ուրում են։ Ուրում են, ուրում են, ուրում են, ուրում են, բայլ։ Եստ Սլավոտկինը ռուսների մայլ է, էլի։ Ուրում է, հա, ուրում, ու բանել են ունեցես, բանը, անուն ինչ է, լենականցանք, պես մարդ է, ուրումի կոլա։ Հառոմի է, հառոմի է, գիտես, հառոմի ագան ժամ եղել է, ամենապերգիչ է, գեղեցու, կողկը։ Իր ամի սակայից տերը չէ է։ Չէ, իր ասամի մի սարկել են բանի մոտը, չէ։ Հագիտե� Մենք որնոր տնացինք է, գեղեցին, չէ ամենապերգիչը։ Հատով կողքի էր են, դա։ Հատով, այդ փողոց, այդ չերազի փողոց նոր կա չէ, այդ կանում տեղն էր։ Կա մի ադմ նգար պապանվել է։ Սիկ թադրոնի շենքը չէ։ Թադրոնի շենքի էդևի մասն ենք էլ է։ Սիկ ծորի մայլ են է, կլասիկ ծորի մայլա։ Ես կիշնի ծորի մայլ է։ Ես էլ թադրոնի շենքի էդևով կելինք վերև էլ է։ Ելինք ես փողոցը վերև։ Ծորի մայլ են էլ ես։ Ավետ ուսագյան թաղան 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 թաղան։ Այդ մարդ կեշտը սաները կավրել են ինդադա, նարդ է պրոստը մարդի զրով կեղ է։ Ինչում ավենցակ է, այդ երաշկից առաշալ ինդադանը կիչ է խաղանցիկ է, Սպես կելնք գիտես, որ դեղ հա, ճեք ստիլ չէ, չուլոշում ոտները, հա, պյոներ պալադի ողությամ, հա։ Հա, կարկասին չին պյոներ պալադի վարը ծորին մալ ընտեղլի չէ, Ախ, այս ինտեն էր են էլ են։